Գորիսում հոկտեմբերի 26-ին Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդու Տիգրան Խաչատրյանի, ինչպես նաև որպես մարզպետի օգնական հայտնի Նիկոլայ Աբրահամյանի ու Սյունիքի անտառտնտեսության նախկին պետ Գրիշա Հայրապետյանի որդու անունների հետ կապվող ավտովթարի կապակցությամբ առայժմ նյութեր են նախապատրաստվում։ Քննչական գլխավոր վարչության Գորիսի բաժնի պետ Գոր Մանուչարյանն ազատության հարցին ի պատասխան ասաց, թե դեռևս քրեական գործ չի հարուցվել։ Գրիշա Հայրապետյանն ասաց, որ իրենց տեղեկություններով Նիվա ավտոմեքենայի ղեկին եղել է Սուրիկ Խաչատրյանի որդին, Ավետիք Բուդաղյանի սպանության մեղադրանքով անցյալ տարի կալանավորված, հետո ազատ արձակված Տիգրան Խաչատրյանը։ Մեծ տեղեկությունները հասել ազգային անվտանգությունից, որ մեքենայի ղեկին եղել է Տիգրանը։ Գրիշա Հայրապետյանը պատմեց, թե վթարից հետո ինչով է ուշագրավ եղել ոստիկանների եւ Սուրիկ Խաչատրյանի շրջապատի պահվածքը։ Ասեցի, բա ինչու չեք աշխատում, ասում է, սպասում ենք հրահանգի։ Եվ ճանապարհային ոստիկանները նման արտահայտություն արեցին, եւ ներքին գործերի բաժնի ոստիկանները։ Այդ մոմենտին եկան նաեւ Լիսկայի ամբողջ բարեկամները, Լիսկայի բաժանավը, Լիսկայի քերրին, եկան ստեղ ոչ ամեն ինչ լավ կլինի, այդ հարցերը կլուծենք, մի բորբոքվի, մի ջղայնացիր, դե։ Գրիշա Հայրապետյանը վկայեց, ոստիկաններին հարցրել է, ով է եղել իր որդու ավտոմեքենային հարվածող անձը։ Ասма քեզ համար ինչ տարբերություն ոստիկանն ասում։ Նորից պարզվեց, որ իրանք ամեն կերպ ուզում են կոծկեն այդ դեպքը։ Անտառտնտեսության նախկին պետը դիմել է Սերժ Սարգսյանին եւ տեղեկացրել տեղի ունեցածի մասին։ Շինիքի մարզպետը Երակի հանցագործ Սուրիկ Խաչատրյանի որդին Տիգրանը Նիվա մագնիշի ավտոմեքենայով սավառնելով հարվածել է մեր ավտոմեքենային, դարձրել է լոմ, այժմ քննչական խումբը նրանց ճնշման ազդեցության տակ ցանկանում է այդ հանցագործությունը բարթել Նիկոլի վրա, արանքից դուրս թողնելով Տիգրանին։ Խնդրում ենք ձեր հանձնարարությունը այս անգամ գործի քննությունը կատարել օբյեկտիվ։ Գյուղատնտեսական գիտությունների տեխնացու Գրիշա Հայրապետյան։ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանն ազատության հետ հեռախոսազրույցում պատասխանեց որդու վերաբերյալ պնդումներին։ Իմ տղան ոչ մի կապ չունի, իմ տղան Գորիսում չի եղել։ Այդ դեպքում ինչու է գիտությունների տեխնացուն պնդում հակառակը։ Դե այդ մարդուն բան է, էլի Գորիսում, Սյունիքում մասնավորապես բոլորը ճանաչում են, էլի դա ուրիշ բան, լավ բան չէր կարող անել։ Սուրիկ Խաչատրյանի վերաբերմունքը վթարի Նիկոլայ Աբրահամյանի մասնակցության վերաբերյալ վերջինս տեղափոխվել էր հիվանդանոց։ Իմ թիկնապահը չի, նա ինձ ոչ էլ օգնականն է։ Նիկոլայ Աբրահամյանի հետ դուք կապ չունեք ընդհանրապես։ Կապ ունեմ, հեռուց ես բարեկամական կապ ունենք, էլի։ Ուղղակի ձեր բարեկամներն են անընդհատ այդ պատմությունների մեջ նշվում եւ ձեր անունն է դրա հետ կապված շոշափվում։ Խիատ ես լինում, որ ամեն ինչի համար իմ անունը շեշտում է։ Դուք դրա բացատրությունը չունեք։ Չարախոս մարդիկ են, էլի, ամեն անգամ Պասկաստանում էլ դեպք կլնում իմ անունը կա։ Դուք միշտ ասում եք, որ ամեն անգամ դուք կապ չունեք, ոստիկանությունը ասում է այն, ինչ որ դուք եք ասում։ Մարդիկ էլ պնդում են հակառակը։ Հիմա այս իրավիճակում ում պիտի հավատանք։ Այդ գործով զբաղվող քննիչներին, ոստիկաններին կարող եք հավատալ դուք։ Դուք զանգել եք ոստիկաններին այս 2 օրվա մեջ։ Չէ, զանգեմ ինչ ասել։ Հիմա ինչ ոստիկանությունը ինչ ասում, ասում է եղել այն տղան։ Գրիշա Հայրապետյանը պատրաստվում է դիմել բարձրաստիճան իրավապահներին, նորաստեղծ քննչական կոմիտեին եւ տեսնել, ինչ կարող է անել օրինակ քննչական կոմիտեն, որի ստեղծման անհրաժեշտությունը պայմանավորված է քննչական մարմինների անկախությունն ամրապնդելով։